Եթերում Կիրակնուրի հերթապամասի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Ոստիկանության զորքերի վարչական շենքի տարածքում է հավերժության պուրակը։ Ծառերը հավերժության խորհրդանիշ են, իսկ այստեղի ծառերը խորհրդանշում են հանուն հայրենիքի կյանքը տված ոստիկանության զորքերի զինծառայողների հիշատակը։ Օրերս պուրակում տնկվեց ևս 41 ծառ։ Հունիսի 15-ին ոստիկանության զորքերի վարչական շենքի տարածքում գտնվող հավերժության պուրակում տեղի ունեցավ ծառատունք։ Տնկվեցին Արցախյան առաջին ազատամարտին հանուն հայրենիքի կյանքը տված ներքին զորքերի ծառայողների անվանական ծառեր։ Տնկվեց 41 ծառ։ Ծառատունքին մասնակցում էին ոստիկանության զորքերի հրամանատարությունը, զոհված ոստիկանների հարազատներն ու ծառայակիցները։ Ծառատունքից հետո ներկաները եղան նաև ոստիկանության զորքերի թանգարանում, ծանոթացան մշտական ցուցադրությանը։ Հիշեցնենք, որ հավերժության պուրակը հիմնվել է 2021 թվականին։ Պուրակում տնկված են հանուն հայրենիքի և ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանության զորքերի ծառայողների անվանական ծառեր։ Շարունակում ենք թողարկումը։ Քրեական քրոնիկոնը սկսենք բնակարանային գողությամբ։ Հանցատեսակն առանց այն էլ հեշտ բացահայտվողներից չէ, իսկ այս դեպքում գործը բարդացնում էր նաև այն, որ տանը մարդ չէր ապրում։ Չնայած այս ամենին, երկու ամիս տևած հետևողական միջոցառումների արդյունքում Հրազդանի ոստիկանները բացահայտեցին հանցագործությունը։ Ապրիլի 11-ին ոստիկանության Հրազդանի բաժնում հաղորդում տված քաղաքացին հայտնել էր, որ մարտի 25-ից մինչ այդ օրն ընկած ժամանակահատվածում տեխնիկական միջոցների գործադրմամբ պատուհանի փեղկը բացել, մտել էին իր վստահությանը հանձնված առանձնատուն և հյուրասենյակից գողացել հեռուստացույց։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնեց Լեռնանիստ գյուղ, ուսումնասիրեց չբնակեցված տան տարածքը, իրականացրեց անհրաժեշտ գործողություններ, արագ բացահայտմանը նպաստող որևէ հանգամանք հայտնաբերել չհաջողվեց։ Հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ և կատարվեցին քրյա դատավարական գործողություններ։ Ի վերջո, Հրազդանի քրյական հետախույզների համայնքային ոստիկանների, Կոտայքի մարզային վարչության և ոստիկանության Սևանի բաժնի ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում պարզվեց, որ բնակարանից գողությունը կատարել են Կոտայքի մարզի բնակիչ 19 և 26 տարեկան երիտասարդներ։ Երկուսն էլ ներկայացվեցին քնչական մարմնին, որտեղ տվեցին խոստովանական ցուցմունք։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերել ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության համար առանձին մտահոգության առարկա են մեքենաներից կատարված գողությունները։ Ճիշտ է, սրանք կանխելու ուղղությամբ պարբերաբար կազմակերպվում են շրջայցեր, հատկապես գիշերային ժամերին, սակայն միշտ չէ, որ հանցագործությունները կանխվում են կամ բացահայտվում այդ ճանապարով։ Կենտրոնականի քրեական հետախույզները վարկած ունեին, որ վերջին ամիսներին մայրաքաղաքի կենտրոնում կայանված մեքենաներից կատարված գողությունները նույն մարդու գործն են։ Օպերատիվ ճանապարհով ձեռք բերված տեղեկությունների մանրամասները տեսանյութում։ Մայիսի 30-ի առավոտյան ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում տված քաղաքացին հայտնում էր, որ կեսգիշերից մինչև ժամը 2:30-ն ընկած ժամանակահատվածում կոտրել են Երևանի Ռուսթավելու փողոցում կայանված իր BMW-ի ապակին և սրայից գողացել տեսախցիկ, նոթբուք, կոշտ սկավառակ, էլեկտրական կիթառ, մեքենայի տեղանձնագիրը, իր վարորդական վկայականն ու գումար։ Նմանատիպ գողություններ մայրաքաղաքի կենտրոնում եղել էին նաև նախկինում։ Ձեռագիրը նույնն էր։ Հունվարի 21-ից երեկ օգտվելով դռները բաց լինելու հանգամանքից Պարոնյան փողոցում կայանված Մերսեդեսի սրահից գողացել էին տրակտորի համար նախատեսված ֆիլտրեր։ Ապրիլի 16-ին էլ ժամը 18-ից մինչև 20-ն ընկած ժամանակահատվածում Դեմիրճյան փողոցում կայանված մի Մերսեդեսի ապակին էին կոտրել ու սրահից տարել պայուսակ, մեջը գումար ու բանկային քարտեր և փաստաթղթեր։ Ապրիլի 25-ի երեկոյան կոտրել էին Լեոյի փողոցում կայանված մի Ford-ի ապակին ու կրկին տարել պայուսակ գումարով։ Նույն օրը գրեթե նույն ժամին կոտրել էին Պարոնյան փողոցում կայանված մի Infiniti-ի ապակին ու գողացել դրամապանակ և անձնագիր։ Դեպքերի արդիվ տարածքային քնչական մարմնում հարուցվել էին քրեական գործեր, որոնց շրջանակներում կենտրոնականի քրեական հետախույզները ժամանակին ձեռնարկել էին համապատասխան միջոցառումներ, սակայն ականատես ՎԿ կամ կողմնորոշիչ որևէ հանգամանք հայտնաբերել չէր հաջողվել։ Նրանք վարկած էին առաջ քաշել, որ հիշալ բոլոր գողությունները նույն անձի ձեռքի գործն են և չէին սխալվել։ Օպերատիվ հետախուզական բազմակողմանի միջոցառումների արդյունքում
հիմքում նրանք ի վերջո օրերը ստացան տվյալ, որ գողությունները կարող է կատարած լինի մայրաքաղաքի Կոնդ թաղամասի բնակիչ 29-ամյա մի երիտասարդ։ Հետագա գործողությունների նաև բացատրական աշխատանքի շնորհիվ հունիսի 8-ին կասկածվող ինքնակամ եկավ ոստիկանության կենտրոնական բաժին և ներկայացվեց քնչական բաժին։ Նա տվել է խոստովանական ցուցմունքներ, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Այսօր առանձնացրել ենք նաև կենտրոնականի ոստիկանների մեկ այլ բացահայտում, այս անգամ ատրճանակի սպառնալիքով ավազակություն։ Տուժել էր օտար երկրյա քաղաքացի, նրանից տարել էին բավական խոշոր գումար։ Իրավապահների գրագետ ու արագ գործողությունների արդյունքում արդեն հաջորդ օրը հանցագործությունը բացահայտված էր, ավազակները կալանավորված, գողոնի մի մասն էլ հայտնաբերված։ Հունիսի 8-ի երեկոյան Երևանում ավազակություն էր կատարվել։ Տուժող նոտար երկրացի էր։ Ժամը 21:30-ի սահմաններում երկու տղամարդ թակել էին Արգիշտիի փողոցի թիվ 17 շենքի բնակարաններից մեկի դուռը, ներս մտել ատրճանակի սպառնալիքով կապկպել տան տիրոջը, ապա հափշտակել նախնական տվյալներով $90,000 ու $35,000 և փախել։ Հեռանալիս նրանք դրսից փակել էին դուռը, բանալին էլ թողել փականում։ Որոշ ժամանակ անց տուժողն ազատվել էր կապերից ու ահազանգել ոստիկանություն։ Վայր մեկնած կենտրոնական բաժնի քրեական հետախույզներն ու քնչական բաժնի ծառայողներն ուսումնասիրեցին բնակարանը, զրուցեցին տուժողի հետ։ Ավազակությունը կատարած անձինք բժշկական դիմակով էին եղել։ Նրանց արտաքին նկարագրի մասին մոտավոր պատկերացում կազմելուց հետո սկսվեց բացահայտման աշխատանք։ Օպերատիվ միջոցառումների շնորհիվ կար ժամանակում հայտնի դարձավ, որ ավազակային հարձակումը հնարավոր է կատարած լինեն 29 և 22 տարեկան երկու երիտասարդ, երկուսն էլ մայրաքաղաքի բնակիչ։ Բացատրական աշխատանքի արդյունքում հունիսի 22-ամյա երիտասարդը ներկայացավ ոստիկանության կենտրոնական բաժին, իսկ մյուսը նույն օրը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց։ Նրանք ներկայացվել են քնչական մարմին տվել խոստովանական ցուցմունք, ձերբակալվել, ապա կալանավորվել։ Ատրճանակն ու գողոնի մի մասը հայտնաբերվել են, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ավազակային ևս մեկ հարձակում տեղի էր ունեցել Ավանում հունիսի 12-ին։ Նռնակով սպառնացել էին սուպերմարկետում գործող փոխանակման կետի աշխատակցին ու տարել փող։ Դեպքը լուրջ հանրային արձագանք ստացավ։ Իրավապահների համագործակցված աշխատանքի շնորհիվ երկու օր անց բացահայտված էր նաև այս ավազակությունը։ Հունիսի 12-ին ժամը 23:16-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը ահազանգած տղամարդը հայտնում էր, որ Ավանի Ծարավախյուրի փողոցում գտնվող սուպերմարկետում գործող տարադրամի փոխանակման կետից փող են հափշտակել։ Դեպքի վայր մեկնեցին Նոր-Նորքի բաժնի և Ավանի բաժանմունքի օպերատիվ խմբեր, նաև քննիչներ, փորձաքրեագետներ ու պարեկներ։ Պարզվեց, որ կատարված նավազակություն էր։ Ժամը 23-ի սահմաններում գլխարկով ու բժշկական դիմակով մեկը մտել էր սուպերմարկետ, ձեռքին նռնականման առարկա և պայթեցնելու սպառնալիքով տարադրամի փոխանակման կետից փող էր հափշտակել ու փախել։ Տուժողից հաղորդում ընդունվեց, դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Ավանի քրեական հետախույզներն ուսումնասիրեցին ավազակություն կատարած անձի փախուստի հավանական հետագիծը։ Արդյունքում տարբեր վայրերում հայտնաբերվեցին նրա բաճկոնը, դիմակ, ինչպես նաև նռնակը։ Քրեական ոստիկանության գլխավոր Երևան քաղաքի վարչությունների Նոր-Նորքի բաժնի, Ավանի բաժանմունքի և հատուկ նշանակության գումարտակի ծառայողների ձեռնարկած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ հունիսի 14-ին ժամը 21:30-ին Երևանի վաղար Շան փողոցում հայտնաբերվեց և ավազակություն կատարելու կասկածանքով ոստիկանության Նոր-Նորքի բաժին բերման ենթարկվեց Երևանի բնակիչ 27-ամյա մի տղամարդ։ Նա ներկայացվեց նախաքննական մարմնին ու ձերբակալվեց։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։ Թողարկումը շարունակենք կյանքի և առողջության դեմ ուղղված հանցագործություններով։ Պարզ է, որ հենց այնպես չեն դանակահարում, իսկ որն էր հունիսի 12-ին մայրաքաղաքում դանակահարությանը նախորդած վեճի պատճառը, կպարզի քննությունը։ Հնարավորի սահմաններում ներկայացնենք դեպքի մանրամասները, որ բացահայտել են Շենգավիթի քրեական հետախույզները Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ համագործակցությամբ։ Հունիսի 12-ին ժամը 18-ի սահմաններում ոստիկանության Շենգավիթի բաժնում հիվանդանոցից ահազանգ ստացվեց, որ շտապօգնության խումբը Բագրատունյաց փողոցից դանակահարված վիճակում բուժօգնության է տեղափոխել 23-ամյա մի երիտասարդի։ Տուժածնի վիճակի չէր հաղորդում կամ բացատրություն տալու։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խմբի ծառայողները տուժողի հորից հաղորդում ընդունեցին։ Ըստ տղամարդու ժամը 17:30-ի սահմաններում անհայտ անձը սուր կտրող ծակող գործիքով հարվածել էր որդուն։ Անհայտ անձի ինքնությունը
Parzelu Ruciam Shengaviti Kriakaneta Huizneri Zernarkas Mijotsarumneri Artyunkum Statsvetsin, Depki Bats Haitman Nanrajesht Operativ Terekutyunnere. Hamagortsaktselov Yerevan Khayaki Varchutyan Kriakaneta Huizneri Shengaviti Vostikannere Parzetsin, vor Vichabanutyan Zhamanak Yeritasardin Marmnakan Vnasvatsk Pacharele Masistsi 41-amya mi tghamart. Na Zhame 23:40-in Haitnaberveits u ir Varats Nissan Magnishi Avtomekhenayov Handerts, Berman Yentharkvets Vostikanutyan Shengaviti Bajin. Na Nerkayatsvel e Taraskayin Khinchakan Marmnin u Zerphakalvel. Danaka Haitnaberveli Harutsvats Kriakan Gortsi Nakhakhrnutyuna Sharunakvume. Եվ կրկին դանակահարություն կրկին մայրաքաղաքի Շենգավիթ վարչական տարածքում։ Այս անգամ սակայն հետևանքը շատ ավելի ծանր էր, եւ քրեական գործ հարուցվեց սպանության հատկանիշներով։ Շենգավիթի քրեական հետախույզների բացահայտման աշխատանքի ոստիկանության այլ ստորաբաժանումների ծառայողների հետ համագործակցության մասին տեսանյութում։ Հունիսի լույսի 9-ի գիշերը ժամը 1:15-ին հիվանդանոցից ոստիկանության Շենգավիթի բաժնում հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի ձախ կեսի կտրած ծակած վերքով բուժօգնության է դիմել 44-ամյա մի տղամարդ։ Անմիջապես բուժհաստատություն մեկնեցին օպերատիվ քնչական խմբեր, քիչ անց հիվանդանոցից հաղորդեցին, որ տղամարդը մահացել է։ Շենգավիթի քրեական հետախույզների ձեռնարկած համալիր միջոցառումների արդյունքում պարզվեցին դեպքի որոշ հանգամանքներ։ Նախնական տվյալներով նույն օրը 0:30-ի սահմաններում Բագրատ Նյաց փողոցում գործող գազալցակայաններից մեկի մոտ ծակած վիճաբանության ժամանակ տղամարդուն դանակով խփել էր Արարատ քաղաքի 55-ամյա մի բնակիչ։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ սպանության հատկանիշներով, նշանակվեց դատաբժշկական փորձաքննություն։ Կասկածվողին հայտնաբերելու միջոցառումներ սկսվեցին։ Շենգավիթի քրեական հետախույզները համագործակցելով ոստիկանության Երևան քաղաքի վարչության եւ Մասիսի բաժնի ծառայողների հետ դեպքից ժամեր անց Մասիս քաղաքում հայտնաբերեցին տղամարդուն ու բերման ենթարկեցին բաժին։ Նա ներկայացվեց նախաքննական մարմնին, ձերբակալվեց, ապա կալանավորվեց։ Հանգամանքները քննությամբ պարզվում են։ Շարունակում ենք թողարկումը։ Ապօրինի պահվող զենք-զինամթերքի վտանգավորության մասին շատ է խոսվել։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումներն էլ վտանգները կանխելու նպատակով շարունակում են դրանք կամավոր հանձնելուն ուղված ակտիվ քարոշչությունը։ Բայց բոլոր քաղաքացիները չէ, որ գիտակից են։ Դրա հերթական ապացույցն օրերս ներկայացրին Արմավիրի ոստիկանները Ջանֆիդա գյուղում հայտնաբերելով մի ողջ զինանոց։ Ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողները տարաբնույթ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացել էին տեղեկություն, որ Արմավիրի մարզի Ջանֆիդա գյուղի տներից մեկում եւ Օժանդակ շինություններում ապօրինի կերպով զենք-զինամթերք եւ թմրամիջոց է պահվում։ Փաստի արդիվ հարուցվում է քրեական գործ եւ հունիսի 8-ին դատարանի որոշմամբ կատարվում է խուզարկություն, որին մասնակցում են նաեւ այլ իրավապահ կառույցների ներկայացուցիչներ։ Առանձնատան տարբեր հատվածներից հայտնաբերվում է տարատեսակ զենք-զինամթերքի մի ողջ տեսակ, այդ թվում գիշերային տեսադիտարկման 2 սարք, լուսաձայնային 3 նռնակ, այլ նռնակներ ու պայթուցիչներ, տարբեր տիպի ատրճանակներ, ինքնաձիգներ, գնդացիր, փողատուփային նռնականետ, փամփուշտներ եւ այլն։ Ձեռնարկվում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քնչական գործողություններ ապօրինի զենք-զինամթերքի ձեռքբերման աղբյուրը պարզելու ուղղությամբ։ Կատարվում է նախաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ապօրինի պահվող զենք-զինամթերքի հայտնաբերման եւ հասարակությանը վտանգների ձեռք պահելու գործում իրենց ավանդն ունեն նաեւ պարեկները։ Հունիսի 11-ին պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները հայտնաբերել են հերթական ապօրինի հրազենը։ Հունիսի 11-ին ժամը 15:50-ին Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները Հրազդանի կիրճում ծառայություն իրականացնելիս զենք-զինամթերք պահելու եւ կրելու կասկածանքով ոստիկանության Մաշտոցի բաժին Բերման ենթարկեցին 3 անձի։ Նրանցից մեկի Երևանի 62-ամյա բնակչի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց գործարանային համարով Մակարով տիպի ատրճանակ, ռիսկավորված 7 փամփուշտով։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակենք ապօրինի զենք-զինամթերքի թեման, այս անգամ անդրադառնալով գիտակից քաղաքացիների կամավոր հանձնումներին։ Վերջին օրերին ոստիկանության տարածքային ստորաբաժանումներում հանձնած զենք-զինամթերքի տեսականին տեսանյութում։
Aporini zengzina mătherki camavor hanznuman ugutyam vosticanutyan taraskayin storabajanumneri tsarayoghneri batsatrakan ashghatankhe sharunakvum e. Oreres Tsyunikhi marzayin varchutyan yentaka storabajanumnerum arzanagrvel e mi khani depk. Masnavorapes hatkapes artsyunavet er vosticanutyan kapani bajni tsarayoghneri batsatrakan ashghatankhe, inchi shnoriv bajnum arzanagrvel en Kalashnikovi 2 inknadziki camavor hanznuman depker. Gorisi vosticanneri batsatrakan ashghatankhi shnoriv el bajnum arzanagrvel e karabin tipi hrazeni yev razma մթերքի կամավոր հանձնման դեպք։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Մեղրի ոստիկանները, արդյունքը թմբուկավոր ատրճանակի և ռազմամթերքի կամավոր հանձնման դեպք։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Սիսիանի բաժնի տարբեր ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ արձանագրվել են ականանետի արկերի, հրացանի, թմբուկավոր ատրճանակի, տարբեր տրամաչափի ու հրազենների փամփուշտների և այլ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկան քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Եվ վերջում խարդախության ավելի ճիշտ դրամի տարատեսակի մասին, որ պայմանականորեն կոչել ենք զբոսաշրջային խարդավանքներ։ Այն քաղաքացիներին սպառնում է հատկապես ամրանամիսներին, առանձնապես նրանց, ովքեր պատրաստվում են իրենց հանգիստը կազմակերպել արտասահմանում։ Դիտեք ուշադիր, եղեք տեղեկացված և խուսափեք խարդախության զոհ դառնալուց։ Մեր թեմատիկ էջը։ Ամարը լիովին մտել է իր իրավունքների մեջ, ստիպելով մտածել հանգստի մասին։ Իհարկե, համեմատաբար ավելի անվտանգ է ներքին տուրիզմը, մեր երկրում էլ կան հով ու զով գեղատեսիլ ու պատմական վայրեր, սակայն այսօր կխոսենք այն վտանգների մասին, որոնք սպառնում են արտերկրում հանգստի սիրահար մեր քաղաքացիներին։ Նախ պետք է հիշել, որ զբոսաշրջային սեզոնին պատրաստվում են նաև որոշ հանցամիտ տարրեր։ Մշակում քաղաքացիներից խարդախությամբ գումար հափշտակելու նորանոր մեթոդներ, հորինում նոր խայծեր։ Անհրաժեշտ է հստակ տարբերակել, թե տուրիստական որ ընկերությունն է ազնվորեն վաստակում իր փողը, որի առաջարկն է խայծ։ Այսպես ասած, թացը չորից տարբերելու նպաստող առաջին և գլխավոր ցուցիչը ավիատոմսի և հյուրանոցի անհամեմատ էժան գինն է։ Ցավոք, բազմաթիվ են դեպքերը, երբ կուլ տալով էժանության խայծը մեր քաղաքացիները կորցրել են կլորիկ գումարներ։ Իհարկե, ոստիկանությունը հետո ձեռնարկում է միջոցներ, հետո սովորաբար հեռավոր մի երկրում հայտնաբերում խարդախին, համագործակցում տվյալ երկրի իրավապահների հետ ու նաև դատարանի առաջ կանգնեցնում նրան, սակայն խապված քաղաքացիների համար դրանից շատ բան չի փոխվում։ Այնպես որ, ինչպես խարդախության մյուս տեսակների, այնպես էլ զբոսաշրջային խարդավանքների պարագայում զոհ չդառնալու լավագույն միջոցը տեղեկացված լինելն է։ Եվ այսպես, միջև մուծում կատարելը պետք է տուրիստական ընկերությունից պահանջել պայմանագիր, որտեղ պետք է մանրամասը ներկայացված լինի կազմակերպված հանգստի յուրաքանչյուր կետը, նաև մանրամասներ հյուրանոցի ու ավիատոմսի մասին։ Պայմանագիրը ստորագրելուց առաջ հանգամանորեն ծանոթացեք բոլոր կետերին։ Դրանից հետո անցնում եք ձեր ներքին քննությանը, նախ ստուգում եք ավիատոմսը կեղծ է թե ոչ։ Դրա համար կարող եք այցելել հայտնի checkmytrip.com կայք։ Այստեղ տոմսի տվյալները գրելուց հետո համակարգը ցույց կտա կա նման ավիատոմս թե ոչ։ Շատ ավելի հեշտ է հյուրանոցի վաուչերի իսկությունը ստուգելը։ Պարզապես պետք է զանգահարել նշված հյուրանոց և ճշտել նշված օրերի համար, ձեր անձի տվյալներով հյուրանոցի համար ամրագրված է թե ոչ։ Սովորաբար այսքանը լիովին բավարար է խարդախությունից խուսափելու համար։ Այս ամենից հետո հիշեք նաև, որ կասկածելի որևէ բան նկատելիս հարկավոր է անպայման դիմել իրավապահներին։ Դրանով դուք նաև կկատարեք ձեր քաղաքացիական ու բարոյական պարտքը, կանխելով ուրիշներին սպառնացող վտանգներ։ Ամփոփելով կրկնենք, հարգելի քաղաքացիներ, տուրիստական ընկերության հետ գործարք կնքելիս եղեք ուշադիր, պահանջեք պայմանագիր և հանգամանորեն ստուգեք փաստաթղթերի իսկությունը։ Մաղթում ենք հաճելի և ապահով հանգստյան օրեր։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։ Ոստիկանությունը հայտարարում է ոստիկանության կրթահամալիրի ակադեմիայի բակալավրիատի և քոլեջի 2022-2023 թվականների ուսումնական տարվա պետական պատվերի շրջանակներում ընդունելություն։ Ուսման տևողությունը 4 տարի է, շրջանավարտներին շնորվում է ոստիկանության լեյտենանտ կոչում և նրանք նշանակվում են ոստիկանության համապատասխան ծառայությունների միջին խմբի պաշտոններում։ Ոստիկանության կրթահամալիրի քոլեջը իրականացնում է միջին մասնագիտական կրթական ծրագրով ոստիկանական գործ մասնագիտությամբ, ոստիկանության
spa voragavorma parka usutsman zevov usutsum. Usman tevoghutyune 2 tari e. Shrjanavardnerin shnorvume vostikanutyan leytenant kochum yev nranq nshanakvumen vostikanutyan hamapatasxan tsarayutyunnerum tesuchi pashtonnerum. Usutsumi irakanatsvume petakan patveri shrjanaknerum anvchar. Sovorognere hamarvumen vostikanutyan tsarayoghner yev usman voghj zamanakahatpatsum stanumen vartsatrutyun Hayastanum navazaguin amsakan ashghatavartsi chapov. Usman hamar karogh en dimel arnavazn michnakark entanur kirtutyun unetsogh Hayastani hanrapetutyan minchev 35 tarekan yev 160 santimetrits voch pakas hasak unetsogh ayn khagakatsinere, voronk irents anznakan hatkanishnerov aroghchakan vichakov yev fizikakan patrastakanutyamb unak en katarelov ostikanutyan tsarayoghi partakanutyunere. Arakan serri dimortnere petk e antsats linen partadir zinvorakan tsarayutyun kam zinvorakan tsarayutyan yev zintsarayoghi kharkavichaki masin. Hayastani hanrapetutyan onzdrutyamb nakhatesvats himkerov azatvats linen partadir zinvorakan tsarayutyunits. Maramasn tevekutyunneri hamar zangaharel 010-77-83-33 herakhosahamarov kam aitselel 3w.edupolis.am kayk. Liunern entumvumen vostikanutyan kirtahamalirum khagak Yerevan Tsovakal Isakovi pogota 29. Ոստիկանության կրթահամալիրի ակադեմիա իրավագիտության ֆակուլտետի 2022-2023 թվականների ուսումնական տարվա ընդունելության համար սահմանվել է իրավագիտություն մասնագիտությամբ բակալավրի կրթական ծրագրով արկա վճարովի ուսուցման 75 տեղ առանց պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ստարկետման իրավունքի։ Ուսման տևողությունը 4 տարի է, կիսամյակային վարձավճարը 300 000 դրամ։ Ընդունելության մրցույթը հաջողությամբ անցած դիմորդների հետ կնքվում է պայմանագիր։ Կան պլանով նախատեսված ողջ դասընթացը եւ ամփոփիչ ատեստավորումն անցած շրջանավարտներին շնորվում է իրավագիտություն մասնագիտությամբ իրավագիտության բակալավրի աստիճան եւ տրվում պետական նմուշի դիպլոմ։ Բակալավրի կրթական ծրագրով արկա վճարովի ուսուցմամբ կրթահամալիրի ակադեմիայի իրավագիտության ֆակուլտետ ընդունվելու համար կարող են դիմել առնվազն միջնակարգ կրթություն ունեցող անձինք։ Դիմումներն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում քաղաք Երևան Ծովակալ Իսակովի պողոտա 29։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 010-77-80-33 հեռախոսահամարով կամ այցելել www.edupolis.am կայք։